Սարգսյանը հայտարարեց, որ իր հորդորով երկարամյա բարձրաշեմ պաշտոնյա Հայկ Ազբաղմանյանը դիմում է գրել և ազատվել է աշխատանքից, աշխատանքում բացահայտված թերությունների պատճառով, թերացումների։ Հիմա ասում եք թափանցիկ, հիմա հասարակությունը նրան ճանաչում է որպես նրա մասին հրապարակումներ կան, որ կողմբացված է։ Հիմա այդ թերացումները, որպեսի թափանցիկ դառնան ու ձեզ իշխանության վստահեցնում էին հավատան, ինչու պատասխանատվությունը միայն աշխատանքից ազատելով է սահմանափակվում, նա ինչու պատասխան չի տալիս իր առարկների թերացումների համար։ Որ առարկների համար կասեք։ Իգուցե այդ թերացումները լուրջ հետևանքներ են ունենում։ Ես ուզում եմ մեկ ձեզ ուրեմն խնդրում, նայեք, ինչ թերացումներ, ես չեմ կարող պատասխանել այդ հարցին, որովհետև ներողություն տեղյակ չեմ։ Այնպես որ խոսակցությունների հիման վրա եւ այլն, ես կարծում եմ դա բավարար հիմք չէ, որ մենք հիմա քննարկենք այդ հարցը։ Եթե որևէ մեկին հայտնի են փաստեր հանցագործության, նա պետք է եւ կորպցիայի դեմ պայքարը, ի դեպ դա էլ ենթադրում է, ունենա այդ խիզախությունը տալու հայտարարություն։ Իսկ աշխատանքում թերացումների համար աշխատանքից ազատելը, դա տեղի ունենում, ամենուր է տեղի ունենում, այդում եւ արդարադատության նախարարությունում եւ ցանկացած այլ նախարարությունում, եւ դա ամենևին չի նշանակում, որ ցանկացած անձին աշխատանքում թերանալու համար ազատելուց մենք պետք է անմիջապես նրան դեմ սկսենք որոշակի քրեական հետապնդում։ Բան Արսինյան, այսպեսի հրապարակումները հիմք չեն, եթե մեջը փաստեր կան, հիմքը։ Այսօր հայտնի դարձավ պաշտոնապես գլխավոր դատախազը այդ մասին ասես, որ այդ ՍԱՍ-ի ձայնագրության հանրությանը հայտնի ՍԱՍ-ի արտակի, հա, գործի հետ կապված եղել է Արտակ Սարգսյանի եղբայրը, այդ մասին մեզ ասած գլխավոր դատախազը։ Ես ուզում եմ հասկանալ, իրավական առումով դուք ասեցիք օրենսդրությունը նախատեսված չէ, ասես պատժելու, բայց քաղաքական առումով Արտակ Սարգսյանը հանրապետական կուսակցության անդամ է, հայտնի է, որ իր եղբայրն է նման վիրավորական ձևով մարդկանց հորդորել, պահանջել, ձայն բերել փաստորեն ձեր կուսակցության համար, այ քաղաքական առումով ինչ քննարկումներ եղան կամ միգուցե կլինեն, երբ որ արդեն հայտնի է, որ իր հարազատ եղբայրն է այդ քայլին դիմել, երբ որ մարդկանց, ինչպես ասացի, այդ թվում վիրավորելով հարկադրել ձայն բերել, ինչ կարող եք ասել, հանրապետական կուսակցություն ինչ է մտածում այս ամենի հետ կապված։ Նախ ուզում եմ նշել, որ այդ փաստը կարծում եմ ոչ թե նոր է բացահայտվել, այլ դրա մասին արդեն բավականին ժամանակ է ինչ հայտնի է, սա մեկ։ Երկրորդ փաստը դա այն է, որ հանրապետական կուսակցությունը այսօր իշխանության հիմնական ուժն է, եւ հենց հանրապետական կուսակցության գնահատականը այդ փաստի արտահայտվում է այն քրեականացմամբ, որ մենք նախաձեռնել ենք։ Այսինքն, այո, ինչ վերաբերում է ներկուսակցական քննարկումներին եւ դրանք կարող են լինել ամենաթեժ քննարկումները, ես դրանց մասին չեմ հրապարակելու, որովհետեւ դրանք ներկուսակցական են, բայց դուք կարող եք եզրահանգման գալ, թե ինչպիսի արձագանք է եղել հանրապետական կուսակցությունում, եթե անմիջապես մենք ձեռնամուխ ենք եղել այդ արարքը քրեականացնելու։